Փոխակերպվող տնտեսություն, մարդկային կապիտալի զարգացում, ստեղծարար նորարարական տնտեսություն, կայուն ներառական աճ խորագրով միջազգային երկրորդ եռօրյա գիտաժողովն է, որի հովանավորն է ID Bank-ը։ Շատ կարևորում եմ, որ նմանատիպ նախաձեռնության կողքին նաև մեր բանկային ոլորտն է, ի դեմս նաև ID Bank-ի։ ID Bank-ի համար մեծ պատիվ է լինել այս միջազգային կոնֆերանսի գործընկեր և հովանավոր, քանի որ մենք, լինելով առաջատար բանկային թվային կազմակերպություն, չափազանց կարևորում ենք գիտելիքը, գիտելիքի վրա հիմնված բիզնեսի զարգացումը։ Ինչպես կարող են թվային տեխնոլոգիաները փոխակերպել տնտեսություններն ու հասարակությունները, մեղմացնել տարածական անհամամասնություններն ու բարձրացնել կյանքի որակը։ Որքանով է մարդկային կապիտալի զարգացման խնդիրներին և կայուն ներառական աճի ապահովման հնարավորություններին անդրադառնալը կարևոր սոցիալ-տնտեսական մարտահրավերներին դիմակայելու տեսանկյունից։ Վերաիմաստավորելով աճը հանուն կլիմայական ավելի ճկուն ապագայի թեմայով պանելային քննարկման թիրախում գլխավոր հարցն է՝ ինչպես կարող է անցումը մաքուր էներգիային վերաձևակերպել տնտեսական աճի մոդելները, ապահովելով կայունություն, համաչափ զարգացում և բարօրություն ինչպես զարգացած, այնպես էլ զարգացող տարածաշրջաններում։ Նմանատիպ նախագծերը բարձրացնում են հասարակության տեղեկատվացության մակարդակը հենց այս թեմայի շուրջ և հնարավորություն են տալիս շատ ավելի լայն շրջանակի ընդունել, պատկերացնել, հասկանալ, թե ինչ ազդեցություն կարա ունենա հենց իրենց գործունեությունը շրջակա միջավայրի վրա։ Ժամանակակից աշխարհում տնտեսական երևույթները սկսել են շատ արագ զարգանալ, զուգահեռ թվային և տնտեսական փոխակերպումներով։ Այս երևույթները բիզնեսի կյանքը դարձնում են էլ ավելի դժվար, քանի որ բիզնեսի համար ամենակարևոր սկզբունքներից մեկը որոշակիությունն է և անորոշությունների նվազեցումը։ Դրանց չեզոքացումը կարող է կարևոր հենք ստեղծել տնտեսական աճի զարգացման համար։ Նայիրի Մուրադյան, Զոհրաբ Քարամյան, Ժամը լրատվական։